Ժամանակն է, որ պետական մարմինները քաղաքացիներին տեղեկատվություն տրամադրեն էլեկտրոնային ձևաչափով։ Լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Դեհերյանը գտնում է, որ այս մեխանիզմը պետք է սկսի լիարժեք գործել։ Մեխանիզմները, որոնք կիրառվելու են հանրության տեղեկություն մատուցելու առումով, երկու ձևով լինի, այսինքն այն ինչը, որ հնարավոր է մատչելի ձևով կայքերում տեղադրված լինի և մարդիկ առանց հավելյալ ուրեմն հարց առաջանալու, որ միգուցե դիմենք այս ինչ հարցով, գտնեն դրանք համապատասխան էջերում, կայքերում, կայքերի էջերում, իսկ եթե չգտնեն կամ չլինի նմանատիպ պահանջ կայքում բաց ձևով տեղադրելու, ապա շատ ավելի մասնավոր հարցերով քաղաքացին այդ մի պատուհան սկզբունքով շատ պարզ ձևով կարողանա դիմումը ներկայացնել։ Էլեկտրոնային ճանապարհով տեղեկատվություն ստանալու խնդիրը ամբողջությամբ բաց է օրենքով, փոխանցեց ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդոյանը։ Նրա խոսքերով արտադրության նախարարության հետ մշակվել է նոր ենթաօրենսդրական ակտ, որն էլ մեկ ընդմիշտ կկարգավորի դաշտը։ Թե արդյոք լրագրողները, քաղաքացիները կարող են email-ով դիմել եւ ակնկալել, որ էլեկտրոնային ճանապարհով կստանան պատասխան, որը շատ է էականորեն կկրճատի օրենքով սահմանված ժամկետներով պատասխան ստանալու հնարավորությունը։ Չէ՞ որ միայն փոստային ծառայությունը ուղարկելը եւ ստանալը առնվազն 4 օր խլում է, մինչեւ պատասխան կստանաս։ Այս ժամկետները էականորեն կկրճատվեն։ Ինչ անել, երբ պատկան մարմինը օրենքի շրջանակներին պատասխանում է քաղաքացիներին, սակայն հարցերը ոչ լիարժեք են։ Պատասխան, որպեսի պատասխան լինի, այսինքն քաղաքացին ստիպված է լինում կրկնակի հարցերով նորից դիմել նույն գերատեսչությանը պարզաբանում ստանալու համար։ Այս խնդրին նույնպես լուծում է տրվում առաջարկվող նախագծով։ Պատկան մարմինները օրենքով պարտավոր կլինեն լիարժեք պատասխանել բոլոր հարցերին։ Շուշան Դոյդոյանը անդրադառնում է նաև վճարման կարգին։ Օրենքը հստակ սահմանում է, որ թղթային տարբերակով մինչև 10 էջ տեղեկատվության տրամադրումը անվճար է, իսկ դրանից հետո կարող է գանձվել գումար, սակայն չկա հստակ գին։ Շուշան Դոյդոյանի խոսքերով եղել են դեպքեր, երբ մեկ էջ տեղեկատվության համար սահմանվել են ոչ խելամիտ գումարներ։ Օրինակ մի քաղաքապետ սահմանել էր 500 դրամի չափ, որը շուկայական գնից մի քանի անգամ բարձր։ Այսինքն այս հարցն էլ է լուծվում այս կարգով, հստակ սահմանվում է, որ 11-րդ էջից սկսած կարող է գանձվել գումար, բայց ոչ ավել, քան 10 դրամ։ Այնպես որ նոր ենթաօրենսդրական ակտը պետք է բացառի ոլորտում առկա մի շարք խնդիրներ, որոնք էլ դյուրին կդարձնեն տեղեկատվություն ստանալու գործընթացը։